Հայոնս Հովաննես Քալմաչյան, 15 տարեկան, ես հայ եմ, բայց Դուբայում եմ ապրում։ Ես ստեղ մասնակցեցի իմ պապայիս ընկերը, որ առաջարկեց։ Իմ արդեն դուրը գալիս էր սենց զբոր, բան, զենքերով, բան էր, դրա համար իմ ուզեցի գամ։ Եվ երբ որ եկա, սկիզբը մի քիչ անհարմար էր, բաներ կար, որ սովոր չէ, գետով լվացվելո անազենց բաներ, բայց հետո արդեն սովոր եղավ ամեն ինչ։ Դուրս շատ եկավ, մյուս տարի էլ եմ գալու։ Ինչ ստացա և ինչ զգացի, ֆիզիկապես շատ ինձ համար այդքան էլ դժվար չէր, բայց իմ լիքը նոր բան սովորեցի, բաներ, որ չէի կարծի կսովորեմ, բաներ, որ կարծեցի մենակ բանակում կսովորեմ, բայց դուրս եկա, որ չես սովորում, լիքը նոր բաներ էլի սովորեցի, լիքը նոր մարդկանց հետ շփվեցի, և իրանց կմաղթեմ, որ շարունակեն ստեղ գալու, որ իրանց էլի տեսնեմ, և լավ ապրեմ, քան բան, կելը, ես միշտ որտեղ զենք շատ եմ սիրել, կրակելը, բան, հենց զենքի ամեն ինչն եմ սիրել, դրա համար երբ որ իսկականը կրակում ես, և հենց զգում ես իր հետ տալը, դու տալիս ես, տեսնում ես ուրա գնում, հենց իմ շատ դուրս եկա, շատ տպավորեցի։